ձեզ։ Առաջինը եթերում մանրամասնել են տաղավարում ձեզ հետ է Դավիթ Ստեփանյանը։ Օրերս Մոսկվայում տեղի ունեցավ շատ հետաքրքիր իրադարձություն ռուս-հայկական, այսպես կոչված Լազարևյան ակումբի թվով 6-րդ նիստը։ Հայտնի է, որ X ժամանակահատվածից, երբ որ Կոնստանտին Զատուլինը հայտարարվել է Հայաստանի Հանրապետությունում պերսոնա նոն գրատա, Լազարևյան նիստերը և լազարևցիները այլևս Հայաստանում չեն հայտնվում և այդ ամենը տեղի ունենում Մոսկվայում։ Այս նիստին պարոն Զատուլինը բացելով նիստը ելույթ ունեցավ, խոսեց շատ խորը ցավով հայ-ռուսական հարաբերություններին, ներկա վատ և տխուր վիճակին, և ընդհանուր առմամբ և Զատուլինը և բոլոր մասնակիցները, այդ թվում նաև հայկական, Հայաստանից ժամանացները, Հայաստանը ներկայացնող ավելի ճիշտ այսպես ասեմ, նշելով, որ այս ամենում կա նաև որոշակի Ռուսաստանի սխալները, այս ամենի հիմքում հիմնականում մեղավորությունը իհարկե դրեցին Հայաստանի գործող ղեկավարության վրա, և այն ինչ տեղի ունեցավ Արցախում, էթնիկ զտումը, Արցախի հայաթափումը, և մնացած բոլորը ինչ որ տեղի ունեցել, ինչ ամբողջ նեգատիվը սկսած 44-օրյա պատերազմից հայ-ռուսական հարաբերություններում և այն ինչ տեղի ունեցավ Ղարաբաղի և Հայաստանի հետ, նրանք դնում են Հայաստանի վրա, Հայաստանի ղեկավարության վրա։ Այնտեղ էր նաև Արցախի ազգային ժողովի նախկին նախագահ Աշոտ Ղուլյանը, որը երկար խոսեց և ասեց, որ Հայաստանի ղեկավարությունը ընդհանրապես չի հետաքրքրվում գերության մեջ գտնվող Արցախի նախկին ղեկավարության անդամների ճակատագրով, և Փաշինյանը և իր մտերիմները քաղաքական դասը, որը ղեկավարում է երկիրը, որևէ բան չեն անում, որպեսզի նրանց վերադարձնեն։ Ավելի հետաքրքիր ելույթ հնչեց մեր երկրի նախկին արտաքին գործերի նախարար Արա Այվազյանի շուրթերից։ Մենք գիտենք, որ նա ժամանակին Նիկոլ Փաշինյանի թիմակիցն էր և զբաղեցնում էր արտաքին գործերի նախարարի պաշտոնը, չգիտեմ ինչպես է այդպես ստացվել, բայց այնուամենայնիվ նա նշել է, որ ԽՍՀՄ-ի փլուզումից հետո մինչ վերջին ժամանակներս, ներառյալ մինչ վերջին ժամանակներս Ռուսաստանը ընդունվում էր և Հայաստանում որպես ոչ այլընտրանք չունեցող Հայաստանի Հանրապետության անվտանգային գարանտ, երաշխավոր, բայց արի ու տես, որ հիմա Հայաստանում սեյմանվում է ատելություն Ռուսաստանի նկատմամբ և նշվում է, որ Ռուսաստանը և դարվում է դրսից, դրսի ուժերի կողմից և շատ բուրըն երկրի գործող ղեկավարության մասնակցությամբ մի իմիջ է ստեղծվում Ռուսաստանի նկատմամբ, որտեղ Ռուսաստանը ընկալվում է որպես հիմնական վտանգների, հայկական պետականության և ինքնիշխանության վտանգների աղբյուր, իսկ նրանք, ովքեր որ հանդես են գալիս, օրինակ ինչպես ինքը պարոն Այվազյանը, լավ հարաբերությունների օգտին Ռուսաստանի և Հայաստանի միջև, նրանց վրա պիտակ է կպցվում և դրոշմ է կցնում, որ նրանց Կրեմլի ագենտներն են։ Նաև հերթական անգամ, գիտեք, բոլոր ռուսական նարատիվներն էր կրկնում պարոն Այվազյանը անվտանգային ճարտարապետության մասին, որը փլուզվել է այն ժամանակվանից, երբ որ Հայաստանի և Ռուսաստանի հարաբերությունները ճակտվեցին, շատ խորը ճակտվեցին, ինչը բերեց հենց այդ փլուզմանը, եթե դա չլիներ, չէր փլուզվի։ Խոսքով հերթական հեքիաթներն էր, խոստումներ աղքատներին, ես դա այդպես եմ ձևակերպում, որևէ նոր բան պարոն Այվազյանը չի ասել։ Ես հիմա վերջում կբացատրեմ, ինչի եմ այդքան անդրադառնում այս պարոնների ելույթներին։ Եվս մեկ շատ կարևոր ելույթ, որը հնչեց Լազարևյան ակումբում, դա Հայաստանի Հանրապետության ռազմական հետախուզության նախկին պետ, Հայաստանի Հանրապետության նախկին պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանի ելույթն էր։ Մարդը հերթական անգամ խոսեց, հերթական անգամ փորձեց տեղավորվել ռուսական նարատիվների դաշտում, և նա խոսեց այսպես կոչված բիոլաբորատորիաների մասին։
Բոլորս գիտենք, չէ՞, որ դա ռուսական նարատիվ է, որը ակտիվ օգտագործվում է հետխորհրդային տարածքում բոլոր երկրների նկատմամբ, և ռուսները պնդում են, որ այդ բիոլաբորատորիայում ամերիկացիք ինչ-որ պաթոգեններ են հորինում, ստեղծում զրոյից վիրուսներ, կորոնավիրուսներ, չգիտեմ, եւ այլն, ինչը մարդկության համար եւ առաջին հերթին Ռուսաստանի համար շատ մեծ վտանգ է ներկայացնում, եւ դա արվում է Հայաստանի նման երկրներում։ Պարոն Կարապետյանը ասաց հետեւելը։ Նա ասաց, որ ըստ իր տեղեկատվության, որը կա իր տրամադրության տակ, այդ աղետը, որ տեղի ունեցել Հայաստանի հյուսիսում, Լորվաև Տավուշի մարզերում, այդ ժամանակ նաև ջրի տակ են մնացել ամերիկյան բիոլաբորատորիաները, և այդ ամենը բերել է մի իրավիճակի, երբ որ հանրապետությունում, և նա հղում է անում վիրուսաբանների վրա, ինչ-որ անհայտ ծագում ունեցող, Հայաստանում սպասվում է շատ լուրջ համաճարակ։ Համաճարակ, նայլ չգիտի ինչ հիվանդությունների, բայց շատ լուրջ անհայտ նոր հիվանդությունների, որոնք որ բուծվում են այդ բիոլաբորատորիաներում, և այդ ամենում մեղավոր են Հայաստանի իշխանությունները, որոնք ապիկար են, որոնք դիլետանտ են, և որոնք չեն ծառայում Հայաստանի Հանրապետության շահերին։ Հետո անդրադարձավ Նիկոլ Փաշինյանին, նշեց, որ նա թույլ է տվել անթույլատրելի սխալ, երբ որ հրաժարվել է Ռուսաստանի մասնակցությունից բանակցային գործընթացում Ադրբեջանի հետ, և մնացել է Ադրբեջանի հետ տետ-ատետ, մենակ։ Եվ երկրորդ ամենամեծ սխալը, ճակատագրային սխալը Հայաստանի համար և Փաշինյանի համար, ըստ պարոն Կարապետյանի, դա տարածաշրջանային ուժերի բերումն է, ինչը Փաշինյանն է արել ես նրան։ Մի խոսքով, ես արդ երկար կարող եմ խոսել և թվարկել ես պարոնների կլուղ գործոցները, քաղաքական, ռազմական և դիվանագիտական մտքի, թռիչքի արգասիքները նրանց, բայց ես ուզում եմ ասել մեկ բան։ Լսելով այսպիսի ելույթներ, Արա Այվազյանի ելույթը, Արշակ Կարապետյանի ելույթը, մարդկանց, ովքեր զբաղեցրել են շատ լուրջ պաշտոններ մեր կառավարությունում, պաշտպանության նախարար, արտաքին գործերի նախարար, և նրանք ձևավորել են այդ թվում նաև մեր արտաքին քաղաքականությունը, ինձ մոտ մեկ հարց է առաջանում. ինչպես է մեզ հաջողվել մինչև այսօր դեռ պահպանել լավից թե վատից ինքնիշխանություն և անկախություն։ Մեզ մարդիկ, նրանց ամբողջ կերպարը, կոլաբորանտի վար կերպարը, այս մարդիկ չեն խոսում Հայաստանի շահերից, նրանք խոսում են անընդհատ Ռուսաստանից, դե գիտեն, որ Լազարևյան ակումբն է, դե պետք է դա խոսես, պետք է հաճոյախոսես ռուսներին, քծնես ռուսներին, ասես ես ձերն եմ երկու ձեռքով և ոտքով, դե թքած թե Հայաստանի հետ ինչ կլինի։ Այսպիսի Արա Այվազյանները և Արշակ Կարապետյանները տասնյակներով են Հայաստանում, նրանք հիմա էլ կան, և գործող կառավարությունում էլ կան։ Ես ուղղակի զարմանում եմ, ինչպես է մեզ հաջողվել մինչև հիմա պահել և պահպանել ինչ-որ ինքնիշխանություն և անկախություն, երևի դա էլ եղել է մեր կամքից դուրս, երևի ինչ-որ ամերիկացիները կամ ֆրանսիացիները կամ չգիտեմ Շարլ Միշելն է, որ թույլ չեն տվել, որ մեզ կուլ տան վերջնականապես, որովհետև այսպիսի ղեկավարություն ունենալով թշնամիներ պետք չի ունենա, սրանք մեր թշնամիներն են։ Եվ երբ որ ես իրենց ելույթները լսում եմ, ես իսպանական ամոթ եմ զգում այդ պահին։ Զապոլինը իրավունք ունի խոսել, չնայած նա ներկայանում է և նրան դեռ մինչև հիմա Հայաստանում կամ ինչ-որ խաբված մարդիկ, որոնք համարում են, որ նա հայ ժողովրդի բարեկամն է, Զապոլինը ռուս է, Զապոլինը պաշտպանում է իր սեփական երկրի շահերը, և դա նորմալ է, Զապոլինը կարող է ստել, Զատոլինը կարող է մանիպուլյացնել, Զատոլինը կարող է տեղեկատվական ծեղորով զբաղվել, դա նորմալ է, բայց երբ որ դա անում են Կարապետյաններ և Այվազյաններ, ես չեմ կարող դա հասկանալ։ Երևի իրոք մենք ինչ-որ բախտ ունենք, չնայած միշտ ասում են հայի բախտ, ասում են, որ դա վատ բան է, որ մինչև այսօր մենք ունենք ճիշտ է շատ լուրջ կերպով հարվածի տակ դրված, բայց պետականություն, ինքնիշխանություն և անկախություն, որովհետև այսպիսի մարդիկ տասնամյակներով են ղեկավարել Հայաստանը, և ես կարող եմ տասնյակ անուններ հնչեցնել, և ես զարմանում եմ, ինչպես նրանք վերջնականապես ես երկիրը փողը չեն տվել։
Լազարևյան ակումբը, ես հույս ունեմ, որ նրանց նիստերը այլևս Հայաստանում երբեք չեն լինի, որովհետև դա թշնամական կազմակերպություն է, թշնամիների հավաք է, և այսպեսի Այվազյան Կարապետյանները դրա վառ արտացոլումն են։ Դեռևս այսքանը, մենք շարունակենք մեր եթերը կարճ դադարից հետո։